Կար հնարավոր է դիտարկեք իրենց առաջարկները եւ վերանայվի ալիքի հետ կապված քաղաքականությունը։ Խոսքը ժողակատի մասին։ Ճիշտ ասած, այդպիսի հարց չի դրված, սա ուղղակի քննարկման ընթացքում պատգամավորների մոտ ծագած հարցեր էին եւ կարող են դառնալ, այո, կարող են եւ չդառնալ։ Ես չեմ վերաբերվում դրա հետ։ Ես ճիշտ ասած չեմ կարող որևէ դիրքորոշում ունենալ, որովհետեւ այս պահին շողակարտ հոգեվոր մշակութային հանրային ալիքը գործում է եւ մենք էլ կառավարում եւ վերահսկում ենք այն։ Կարծում եք, որ պետք է մնա այնպես, ինչպես կա գործում։ Քաղաքականները ակնարկում, որ արդյունավետ չի ձեռքը։ Չեմ կարծում, թե դա ԿՊԱ-ականներ էին, դա մի մարդու անձնական կարծիք էր, դա տարբեր է։ Չէ, մի հոգի կարծիք հայտնեց, որ գուցե այդ մշակութային կրթական հաղորդումները ի վիճակի չեն բավարարել բոլորի ճաշակը, ես համաձայն եմ, այո, բոլորի ճաշակը հնարավոր չէ բավարարել, ավելին ասեմ, մենք էլ ենք համարում, որ Հայաստանի հասարակությունը ավելի մեծ կարիք ունի մշակութային կրթական հաղորդումների, բայց ցավոք սրտի հասարակական դրամատրությունները եւ քաղաքական, ուրեմն, բևեռվածությունը հասարակության մեջ նաեւ թույլ չի տալիս, որ մարդիկ, ուրեմն սպառեն մշակույթ, կրթվեն, թե մեծահասակները, ոչ միայն երեխաները, եւ միանշանակ այդ հանրօգուտ բովանդակության կարիքը միշտ ավելի մեծ է։ Որ ասեմ, որ բավարարումը 100%-ով դա անհնար, ընդհանրապես որևէ տեղ անհնար է, բայց ես կարծում եմ, որ այն ինչ որ գնում է այդ հաղորդ այդ հանային հոգևոր մշակութային եթերով, ինքը մշակութային է, ինքը հանրօգուտ է եւ կրթական է։ Պարոն Շիրինյան, այսօր լրացավ հանրային ռադիոյի տնօրենի այդ պաշտոնի մրցույթի ամփոփման օրն է, հայտնի են արդյունքները, ինչ է որոշվել։ Ոչ, նիստը դեռ չի կայացել, ինքը տեղի կունենա մի քանի ժամից։ Իսկ հարցազրույցներ պետք է լինեին դիմաց անձանց հետ, հարցազրույցներ անցկացվել են իրենց հետ։ Ոչ, խորհրդի անդամները դրա անհրաժեշտությունը չեն տեսել։ Ծանոթացել են տեխնատուրերի ներկայացրած հայեցակարգերին, նրանց աշխատանքային կենսագրությանը եւ ուրեմն որոշ ժամանակ անց տեղի ունեցող նիստում կարտահայտեն իրենց վերաբերմունքը քվեարկությամբ։ Ձեր վերաբերմունքը, այսինքն դուք անձամբ չեմ կարող արտահայտել։ Այո, ես հիմա գնում եմ, որ դուք առաջադրված հայտերից տեսնում եք որևէ մեկին, որ ինքը քվեարկեք այդ պաշտոնը, այսինքն տեսնում եք տեխնատիվ։ Ես իրավունք չունեմ հիմա այդպես ասել, բայց որևէ մեկի տեսնում եք, որին ուզենաք տեսնել։ Ուտ տվեք, ուրեմն իրադարձությունից կես ժամ առաջ անոնս չանել, էլի դա։ Կարելի է Գարեգին Խումարյանի վերընտրությունը հնարավոր համարում եք։ Սկզբունքորեն այո, ինքը տեխնատուրների մեջ է, այո։ Իսկ միջադեպը որտեղի ունեցավ, որի հետ կապված գնահատականներ հնչել խորհրդի կողմից, հետո դիտորդ Մարմինը պնդեց, որ էթիկայի խախտում չէր եղել։ Դուք այս ամենից հետո չեք կարծում, որ շտապել էիք ձեր գնահատականներում։ Դուք ոչ, չենք կարծում։ Իսկ դուք կարծում եք, որ դիտորդ Մարմինը ինչ որ մի մեկի օգտին կարծիք հայտնել։ Դուք լավ ցանոթ չեք։ Ուղղակի ասել են, որ էթիկայի խախտում չի եղել։ Հա, բայց մենք ուրիշ հարցով էինք դրել։ Դիտորդ Մարմինը տվել է եզրակացություն 8 պարբերությունից բաղկացած։ Դուք հիմա որ նշում եք, որ էթիկայի խախտում չկա, նկատի ունեք միայն առաջին պարբերությունը։ Բայց կարծացեք ամբողջը, մինչև ներս ցանոթացեք, դուք լրագրողներ եք, չէ՞։ Եվ օրինակ որ կետը դուք Ես կարծում եմ, որ այդ 8 կետերից 3-ը առնվազն ցույց են տալիս պարոն Խումարյանի կատարած խախտումները, որոնք
Դրանք էին խախտումները, օրինակ դուք հիմա դուք կարծացել եք եզրակացրել, ախ դուք չեք կարծացել։ Մենք լրագրողական էթիկան չէ, մեր հայտ մենք ձեր հայտարարությունը։ Մեր հայտարարության մեջ լրագրողական էթիկայի խախտման մասին խոսք չկար։ Դուք ասում եք բանավեճի է վերածվել։ Ոչ, մեր հայտարարության մեջ խոսվել է պաշտոնական դիրքի չարաշահման մասին։ Եվ վերածել է բանավեճի։ Հա, հիմա լրագրողական էթիկայի խախտումը բոլորովին ուրիշ բան է։ Պարոն Շինյան, դուք կարծում եք, որ վարչապետի հետ հարցազրույցում պետք է բանավեճի, այսինքն հակադարձումներ եւ այլն չլինեն նմար բաներ, այսինքն պետք է դա ինչ ձևաչափով ընթանալ, ինչպիսին է պատկերացումը, եթե դա համարում եք բանավեճ։ Ես դա չէի համարում բանավեճ, դա հարցազրույց էր։ Դուք նշել էիք, որ Գարեգին Խումարյանն է իր այդ համբայց մենք դրանում չենք մեղադրել, մեր հայտարարության մեջ առաջին նախադասությունը հենց նրա մասին է, որ մենք որևէ խնդիր չենք տեսնում ոչ հրապարակման, ոչ հարցազրույցի մեջ։ Հարցազրույցի մեջ խնդիր է տեսել Գարեգին Խումարյան, իսկ մենք խնդիր ենք տեսել իր խնդիր տեսնելու մեջ։ Մենք քննարկել ենք իր գործողությունները որպես հանրային ռադիոյի տնօրեն միայն։ Եվ համաձայն չեք դիտորդ Մարմնի գնահատականների մի քանի կետի հետ առնում։ Ինչի համաձայն եմ։ Չէ, այն կետերի հետ, որոնք որ վերաբերում են էթիկայի խախտումը։ Ներեցեք, այդ մամուլնա տեսել դիտորդ Մարմնի եզրակացության մեջ այն, ինչ որ ինքն է ուզեցել տեսնի, որ էթիկայի խախտում չկա։ Մենք չենք դիմել էթիկայի խախտում հայտնաբերելու համար, մենք դիմել էինք դիտորդ Մարմնին, որպեսզի ինքը գնահատական տա ամբողջ գործողությունների վերաբերյալ։ Ես նորմալ եմ համարում թե դիտորդ Մարմնի գնահատականը եւ թե մեր հայտարարությունը եւ նույնիսկ ձեր հարցերը, բայց այն որ մեդիան այդպես էլ չխորացավ եւ ընդամենը վերնագրերով արտացոլեց այն ուղերձները, որը ինքն էր ուզում տեսնել, դա փաստ է։ Կարդացեք դիտորդ Մարմնի եզրակացությունը մինչև վերջ, կարդացեք երրորդ կետը, կոնկրետ Գարեգին Խումարյանի քայլերին վերաբերող, կարդացեք 6-րդ կետը, 7-րդ կետը, ասում եմ առնվազն 3 կետ այնտեղ նշում է խախտման մասին։ Դուք դա չեք տեսել։ Դուք տեսել եք միայն այն, որ այնտեղ էթիկայի խախտում չկա։ Քաղաքական բովանդակությամբ գրառումներ են անում համացանցում, նրանք կարող են անաչար գնահատականներ հնչեցնել։ Չհասկացա, ում մասին է խոսքը։ Չէ, խորհրդի անդամների մասին է խոսքը, երբ որ քաղաքական բնույթի գնահատականներ են հնչեցնում, այդ անդամը կարող է անաչար գնահատականներ հնչեցնել։ Ես պիտի ասեմ, որ ոչ խորհրդի անդամները, ոչ ձեր տված հանրային հեռուստաընկերության լրագրողը Պետրոս Ղազարյանը, նրանք մասին չէր, խորհրդի անդամների մասին եմ ես հարցում։ Նույն բանը չի դա։ Դե խորհրդի անդամները պաշտոնում են։ Չէ, ես սա դիտարկում եմ որպես նույն հարցը, որովհետև հարցը վերաբերվում է լրագրողների եւ պաշտոնատար լրատվամիջոցների ղեկավարների, ուրեմն մտքերին եւ կարծիքներին, որոնք իրենք արտահայտում են սոցիալական ցանցերում։ Սա այլ բան է։ Ճիշտ եմ ես հասկանում ձեր հարցը։ Սոցիալական ցանցում։ Հա, համացանցում։ Հիմա ես կարծում եմ, որ թե դուք խորհրդի անդամներին նկատի ունեք։ Ես համարում եմ, որ թե խորհրդի անդամները, թե Պետրոս Ղազարյանը սոցիալական ցանցերում իր գրառումներով կատարում է իր աշխատանքի շարունակությունը։ Կան անձինք, հանրահայտ անձինք, որոնք այդ գրառումներով ունեմն շարունակում են իրենց աշխատանքը, նրանք որոնում են կարծիքներ, որոնում են անձանց, մարդկանց, որոնք կարող են մասնակցել նաև հեռուստատեսային։ Ես ճիշտ ասած չեմ նկատի, եթե դուք ունեք այդպես կներեք, ես ի վիճակի չեմ ամբողջ համացանցը կարդալ։ Դուք կարծում եք, որ խորհրդի նախագահը պիտի հանրային հեռուստաընկերության ուրեմն 900 աշխատող, ռադիոյի 300 աշխատողի սոցիալական ցանցերի գրառումները սախստուգի։ Եթե դուք ունեք որևէ բողոք, խնդրում եմ, գրավոր գրեք բարձրաձայնում եւ դժվար
Ներեցեք, մամուլը այնպես բաների մասին կարա բարձրացնել։ Ինչ կարա ասում են ընդհանրել, չեն վերցնում։ Ես կխնդրեմ ավելի կոնկրետ։ Երեք Կավուշի հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Ավրասիփ Հազանը հայտարարել է անդրադառնալու հանրային հերոստանգերությանը, որ հանրային հերոստանգերությունը դիմելով մարդկանց ձեր այսպես գումարներից ծնվող հանրային հերոստանգերությունը վերածվել է ձեր վրա, ձեզ վրա, այսպես ժողովրդի վրա ձևակերպում, չգիտեմ, բայց լուսանկներ, հայհոյանքներ, այսպես ապելու մի տարածող մի կառույցի, դուք ինչ կարող եք ասել։ Դուք հանրայինի եթերում լուտանքներ եւ բաներ եք լսել։ Չէ, դուք ասեցիք լուտանքներ եւ հայհոյանքներ։ Հա, բայց նկատում եմ, որ վերածվել է մեր Եկեք, երբ որ դուք կհիշեք կոնկրետ ձևակերպումը, այդ վաղ ինձ կուղեք, որովհետև ես ինքս չեմ լսել։ Ունեք մեկ ամբողջ ռեպորտաժ կարող են անել, որ Ռուսաստանի գործակալը Բագրատ Սրբազան, այսպես ասած, եւ հետո ԱԱՀ-ն դա հերթ։ Հանրային հերոստանգերությունը նման ռեպորտաժ չի պատրաստել։ Մինչև շարժումը սկսել է, այդպիսի դիտարկումներ կային։ Ում կողմից։ Ռեպորտաժներ են եղել այդ մասին։ Գիտեք, տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ են հայտնում։ Երբեմն նույնիսկ հանրային հերոստանգերության եթերում բանավեճերի ժամանակ, այնպես որ այդ կարծիքների համար մենք չենք կարող պատասխան տալ եւ չենք էլ ուզում, որովհետեւ համարում ենք, որ ցանկացած կարծիք կարա հնչի։ Իսկ մեկում անառողջ մթնոլորտի մասին կան տեղեկություններ, որքանով են դրանք իրականում։ Ես առաջին անգամ եմ լսում ձեզանից անառողջ մթնոլորտի մասին։ Հատկապես լրատվական բաժնի հետ կապված, ասում են հին աշխատողներին, մեկուսացնում են նորեկների մասով։ Ո՞վ է ասում, ասում են։ Ներեցեք, ես չեմ կարող ասեկոսներ մեկնաբանել։ Դա ասեկոսներ են։ Այո, ես չգիտեմ, նման բան չկա։ Իսկ դներեք, հանրայինի ցուցադրած Հայաստան համապատասխանում է իրական Հայաստանին։ Ժամանակին այս իշխանությունները ասում են, հայերի Հայաստանը տարբերվում է։ Ձեր կարծիքով այն ինչ որ կատարվում է, ժողովրդական լայն մասաները ներգրաված փողոցային պայքարում, ձեր կարծիքով, ձեր գնահատում, նորմալուսաբանում։ Այո։ Այո, ամեն օր ռեպորտաժ պատրաստվում նաև այդ թեմայով։ Ինչ է ձեր հիմնականում չեզոք կոնոտացիայով։ Բայց մեկը չի գալիս լուսաբանել, ուրիշ տեղից է կադրել, վերցնում, ինչ որ աշխատողների խնդիր կա, հա, չեք հասկանում։ Գիտեք, երբեմն լինում են իրավիճակներ, երբ ուղղակի ագրեսիվ պահված կա ցուցաբերվում, ես ենթադրում եմ, որ սա կարող է լրագրողների մասնակիցների կողմից, այո, պատրաստած ռեպորտաժների հետևանքներ։ Չէ, չեմ կարծում, ճիշտ ասած, ու համոզված եմ, որ այնտեղ այդպես բան չկա։ Ես ասեմ ձեզ, այս շարժման մեջ շատ կան մարդիկ եւ շարժման կողքը կան մարդիկ, որոնք դեմոնիզացնում են հանրային հերոստանգերությունը, ուզում են ներկայացնել որպես կառավարության խոսափող, հա, որպես մոնստեր, որը իրանց հետապնդում է։ Всё, ես մենք մոնիտորինգը դուք պետք է անեք, դուք լրագրող եք, դուք հավատում եք մի կողմին, հիմա հարցը ուղղում եք ինձ, ես էլ փորձում եմ ձեզ պատասխանել։ Մենք դա ոչ այնքան մոնիտորինգ ենք անում, որքան նախապես պլանավորում ենք։ Իսկ դուք հայտարարում եք, որ ամեն ինչ նորմալ է հանրային հերոստանգերության դեպքում, հավասարաչափ ամեն ինչ լուսաբանում։ Ամեն ինչ նորմալ որևէ հերոստանգերության պարագայում դժվար է ասել, բայց հիմնականում հանրային հերոստանգերությունը իր ֆունկցիան կատարում է։ Եթե հանրային հերոստանգերությունը չհաղորդեր տեղեկատվության եւ կարծիքների, այդ թվում նաեւ այլընտրանքային կարծիքների այդ բազմազանությունը, մենք փաստորեն մյուս հեռուստաալիքների եւ լրատվամիջոցների շնորհիվ կսպառեինք միայն մասնավոր կարծիքներ, բազմաթիվ կարծիքներ։ Այո, բոլորը իրավունք ունեն հնչելու, բայց միայն կարծիքով տեղեկատվություն երկրում ապահովել հնարավոր չէ։ Մենք պետք է հասկանանք նաև, որ քաղաքացիները կարիք ունեն նաև
տեղյակ լինել, ինչով զբաղված կառավարությունը։ Ներեցեք, եթե հանրային հեռուստաընկերությունը չաղորդեր ու չմանրամասներ, Արցախից տեղահանված մեր հայրենակիցները կարողա չիմանային, որ օրինակ կառավարությունը 2 միլիարդ դոլարի բնակարանաշինարարական ծրագիր է իրականացնում։ Հիմա վիրացում են մարդկանց տներ։ Դա բոլորն էլ լուսաբանում են, այնպես չի, որ ամենակամ եք նա լուսաբանում այդ ծրագիրը։ Հա, ձեր լրատվամիջոցը լուսաբանել են պաշտոնական հաղորդագրությունը, գիտեք, տեղադրելը քիչ է, պետք է նաև մատչելի բացատրել, ծանոթացնել մանրամասներին, այդ էլ կա։ Կներեք, ես տեսնում եմ, ասենք, ինտերվյու տվող արցախցիների, որոնք չգիտեն նրա մասին։ Նրանք հենց ձեր լրատվամիջոցներին հարցազրույց են տալիս և չեն խոսում նրա մասին։ Ասում են, մենք ուզում ենք, չգիտեմ, վերադառնանք Արցախ, օրինակ, առողջ մթնոլորտ եւ ասեկոսներ են, բայց վերջերս մամուլը գրել էր, որ լրատվական ծրագրի ղեկավարը ծաղկաման էր շփորտել աշխատողի վրա։ Չկա հրապարակներ գրել։ Ներեցեք, ես չեմ պատրաստվում մեկնաբանել հրապարակի հրապարակումը, ասենք ասել։ Չի եղել նման բան, թե ուղղակի չեք ուզում եք։ Ինձ հայտնի չէ։ Հնարավոր է հիմա այսքանից հետո գնաք հարցնեք, տեսնեք նման բան եղել է։ Հնարավոր է։ Բավարարված է։ Ինչ պարզվի։ Չգիտեմ, այդ կոնտեքստից է կախված։ Այսինքն կոնտեքստը կարելի է, հա, ինչ որևէ կոնտեքստում ծաղկաման շփոթել աշխատողի վրա։ Չէ, խոսքը իմ վերաբերմունքի մասին է։ Ես պարզ չեմ խոսում։ Դե դուք այնուամենայնիվ լսում եք այն, ինչ որ դուք եք ուզում լսել։ Այո, մենք կհրապարակենք դուք անմիջապես կիմանաք արդյունքները։ Իսկ հնարավոր է այդ մրցույթի արդյունքում որևէ թեկնածու չընտրվի, նոր մրցույթ լինի ընթացակապես։ Հնարավոր է, ամեն ինչ, այո, հնարավոր է։ Իսկ այդ դեպքում այդ դեպքում նոր մրցույթ կհայտարարվի։ Ինչ ժամկետներում եւ դիմաց անձինք նորից կկարողանան։ Այո, որևէ սահմանափակում չկա։ Այսինքն դուք ազատ եք լինելու ժամկետները սահմանելու։ Մենք իհարկե կաշխատենք ինչքան հնարավոր է շուտ, բայց կան ընդհասակարգային ժամկետներ, որ տեխնատուներին պետք է ժամանակ տրամադրվի հայեցակարգ գրելու, ներկայացնելու եւ այլն։ Պարոն Շինյան, քանի որ համարում եք, որ ամեն դեպքում Վարեգին Խումարյանը չարաշահել է պաշտոնական դիրքը եւ այդ բանից հետո այդ գրառումը խորհուրդն է որոշել իր 7 անդամների։ Ես ունեմ խորհրդին։ Դուք համարում եք նաեւ սա խոչընդոտ իր հետագա պաշտոնավարման համար, այսինքն սա կարող է լինել։ Իսկ դուք համարում եք դա։ Ձեզ եմ հարցնում, դուք եք որոշում։ Բայց ժողովրդական բաստիոնը դրամաբանությունը ո՞նց է հուշում ձեզ։ Ես կարող էի համարել դա։ Բաստիոնը մարդիկ ազատ են իրաց տեսակետը արտահայտելու հարցը։ Ես ձեր հարցին պատասխանեցի կարծես է հարցով։ Չէ, ես չհասկացակ, որ իհարկե իհարկե, եթե մենք արտահայտել ենք որևէ դիրքորոշում, մեր արտահայտած դիրքորոշումը մնում է մեզ հետ եւս մի որոշ ժամանակ։ Ինչքան ժամանակ, մինչև մոռանանք։ Դե դա նշանակում է, որ դուք այդ պաշտոնին էլ իրեն չեք տեսնում։ Այդ դուք եզրակացրեցիք, ես նման բան չեմ ասել։ Շահակաթի վերաբերյալ ձեր գնահատականները արդյոք պայմանավորված են նախկինում այնտեղ գլխավոր ռեժիսորն էր, չէ՞, որ շահակաթի այդ ժամանակով, թե օբյեկտիվ։ Բայց ես ինչ կարծիքներ ունեմ, որ պայմանավորված լինեն։ Չէ, ձեր դրական կարծիքները նկատի ունեմ, այստեղ հա, դուք որոշեցիք, որ իմ վերաբերմունքը դրական է։ Դուք ասացիք ամեն դեպքում արդյունավետ է, հովանդակություն քանի հոգի նայում, կարծես թե դուք պետք է դա հրապարակեք։ Ես ձեր խոսքից եմ, եթե այսպես հասկացանք։ Շատ լավ։ Եվ հա, դուք դրական կարծիք ունեք, եթե չէ, գոհուդը ներեցեք, իմ ճաշակը ընդհանրապես իմ որոշումների վրա, իմ որոշումների վրա չի ազդում ընդհանրապես, հավատացեք, որտեւ եթե ճաշակով առաջնորդվելու լինենք, բոլորը պիտի բոլորից դժգոհ լինեն, որովհետեւ ճաշակը չի այստեղ որոշիչ։ Խնդրում եմ հարցը ճշտեք, ես չհասկացա։ Ես ուզում եի հասկանալ, արդյոք նախկինում փողակաթում աշխատանքով է զբաղվել։ Չէ, դիրքով է զբաղվել։ Ոչ, ես հիմա զբաղեցնում եմ հանրային հեռարձակող խորհրդի նախագահի
պաշտոնը եւ իմ որոշումները թելադրված են այդ պաշտոնից ուրեմն առաջացող խնդիրներով։ Իսկ գնահատում այս շուգապատի հետ կապված պատգամավորների պահանջը ուղիղ կապ ունի Դագրաս Սրբազանի առաջնորդած այս շարժման հետ։ Ճիշտ ասած, ես չգիտեմ ինչ պահանջի մասին է խոսքը։ Դե օրինակ Արսեն Թորոսյանը ասում էր, գուցե մեզ պետք չի այդ ալիքը, պաշտպանական բայց պատգամավորը հարց էր տալիս իր աշխատանքային միջավայրում իրավունք չունի նման նախաձեռնություն կլինի նման առաջարկը պաշտոնական կդառնա այս ամենը բայց ազգային ժողովի պատգամավորը հերոսալիք չի փակում որ հիմա դուք ինչ ասում եք ասացին կարող են ոչ ցանկացած մարդ կարա ամեն ինչ առաջարկի չկարծի հա դուք բացառում եք այդ սենսատիվ օրինակի պահանջը որ ունենան առանձին ներկայացնի հոգեբանական այո, հա, ես ասացի։ Հնարավոր է պատգամավորները օրենքում այնպեսի փոփոխություններ անեն։ Չէ, օրենքի չէ, ես ասացի, որ դա միջազգային նորմա։ Սկզբում ասցիք օրենքի, հետո եթե իսկ այո, Հայաստանի Հանրապետության ընտրված պատգամավորները ընդհանրապես իրավունք ունեն, ընդունեն ցանկացած օրենք։ Խելամիտ կլինի, թե չի լինի, կապ չունի, չէ։ Այդ դուք ինքներդ կդատեք հատկապես որ շատ սիրում եք դառնալ։ Եթե նախաձեռնություն լինի օրինակ դուք կնդիմանաք թե չէ շողակաթի հետ կապված։ Ճիշտն ասած եք ընդհանրություններ ես չգիտեմ ինչ նախաձեռնություն պիտի լինի ամեն ինչ կախված է կոնտեքստից։ Համաձայն եք։ Պարզ է, պարզ է լինի։ Ասում եմ փակենք այդ գումարը տանք հանրային հեռուստանկերությանը։ Ոչ ոք նման բան չի առաջարկել։ Դա հնչելա որպես հնարավոր տարբերակ։ Տարբերակներից մեկը։ Հիմա դուք ի՞նչ եք ուզում, որ ես գուշակություններ անեմ։ Բայց ի՞նչ ասում։ Ուզում եք հասկանալ այդ սցենարի դեպքում ինչպեսին կլինի հանրային խորհրդի դիրքորոշումը։ Մենք դա ենք ուզում հասկանալ։ Մենք չգիտենք ինչ կլինի, որ ես չեմ կարող հիմա ձեզ ասել, թե ես ինչ կմտածեմ, ասենք մի ամիս հետո։ Դուք ձեր չափով շատ ճիշտ եք հասկացել։ Դուք արդեն հասկացել եք, որ մենք ոչինչ չենք որոշում, ամեն ինչ որոշված է, վերևից զանգում են, թելադրում են եւ այլն եւ այլն։ Ներեցեք ձեր հարցի մեջ այդ տեսակետը հնչեց։ Հիմա դուք ուզում եք, որ ես դա հաստատեմ, չեմ հաստատի։ Չէ, դա տրամաբանական եզրակացություն չէ։ Ճիշտ ասած, շողակաթի հետ ուրեմն խնդիրները եղել են 19 թվականից ի վեր, երբ ես այս պաշտոնում եմ հայտնվել, այդ ժամանակից ինչ որ բան պետք էր կարգավորել մինչև վերջ, որովհետև այս սխեմայով շատ դժվար է աշխատում ուրեմն հանրային հերարցակման մշակութային ալիքը։ Ես մի քիչ այլ պատկերացումներ ունեմ, թե ինչպիսին պիտի լինի մշակութային քաղաքականությունը որևէ երկրում։ Եվ դրա հերոստատեսային անդրադարձը 19 թվականից այդպիսի խնդիր դրվել է։ Այդ խնդիրը եղել է, ես ձեզ ասեմ, իր գոյության առաջին օրվանից։ Շողակաթը 2011 թվականից հանրային հերարցակող է։ Բայց այդ խնդիրը ես ձեզ ասեմ, եղել է մինչև այդ նույնիսկ, երբ կար Արարատ ալիք պետության կողմից ուրեմն ֆինանսավորվող, նույն խնդիրները ընդեղ էին, ընդհանրապես մշակութային խնդիրները Հայաստանի Հանրապետությունում խորն են եւ երկարատև ժամանակ են պահանջում փոփոխության համար, որը կարծում եմ զուգահեռ պիտի տեղի ունենա հասարակության մտածելակերպի փոփոխության հետ միասին, այդ թվում նաեւ մեդիայի աշխատանքի գործելա ոչի փոփոխության հետ զուգահեռ կարա միայն տեղի ունենա, չի կարա լավ մշակույթ լինի վատ մեդիադաշտում կամ հակառակը։ Շնորհակալություն։